ձեզ կցուցադրենք եւ ուրեմն անվանումներով ցույց կտանք, թե ինչպեսի անօթաչու թռչող ենք այստեղ ուրեմն մերել ցուցադրման համար, որոնք որ օգտագործել է Ադրբեջանի զինված ուժերը։ Այն երկու ուրեմն հետախուզական օրբայտեր 3 անօթաչու թռչող սարքավորումներն են, որոնք իրենց Իրանը ամբողջովին կորպուսը պատրաստվել է Ադրբեջանի Հանրապետության գործարանում, իսկ էլեկտրոնային մասը ամբողջովին ուրեմն Իսրայելի արտադրությանն է։ Հերմես 180-ը, սա հիշում եք, որ 2012 թվականին ռեփ միջոցներով նույնպես մեր կողմից գերավարվեց։ Նույնը ուրեմն Օրբայտեր 2-ը Ադրբեջանի Հանրապետության նույնպես արտադրությունը հետախուզական, որը խոցվել է հոբ միջոցների շնորհիվ, եւ Տերբի իսրայելական ամբողջովին էլի արտադրությունը ռեփ միջոցներով, ուրեմն մենք 18-17 թվականին նույնպես ուրեմն հաջողացրեցինք վնասազերծել, եւ ուրեմն ընկավ մեր ձեռքը, որը հիմա ամբողջովին մենք կարողանում ենք շահագործել։ Այս առաջին շարքում ամբողջովին ուրեմն հարվածային ATS-ներն են, այստեղ սա շարժիչներից երևում է, սա բոլորը ուրեմն հարոբ հարվածային ուրեմն անօթաչու թռչող սարքավորումներն են։ Այս հատվածում հերակառավարող Skype տիպի հերակառավարող հրթիռներն են, որոնք Ադրբեջանի Հանրապետությունը կիրառել է մեր զորքերի դեմ։ Ինչպեսի միջոցներով եւ ինչ ձեւի այն վնասազերծվել է, դա հոբ վարչյան պետի տեղակալած, ուրեմն կբացատրի ամբողջը, ես ձեզ ասեմ, մեր կողմից ուսումնասիրվել է, ուսումնասիրվում է, եւ ինչ նորություն, որ տվյալ անօթաչու թռչող սարքավորումների վրա կերտվում է, մեզ դառնում է հայտնի։ Այսինքն բավականին լուրջ ինֆորմացիոն աղբյուր է, որը որ մենք ստանում ենք, եւ ուզում եմ նորից կրկնել, որ ամբողջ իրա ծրագրավորման էլեկտրոնիկան ամբողջովին իսրայելական արտադրությունը, հիմնականում ուրեմն Elbit System ընկերությանն է, Aerostar ընկերությանն է, որ անմիջապես գործողության համագործակցության մեջ են գտնում Ադրբեջանի ռազմաարդյունաբերության հետ։ Պետք է նշեմ, որ ընդհանուր առմամբ նշված ժամանակահատվածում ոչ շատ 14 միլիոն անօթաչու թռչող սարք ռազմավարական նշանակության, ինդ որոն հետախուզական և հարվածային բնույթի։ Նշված միջոցները խոցվել են Հայաստանի զինված ուժերի սպառազինությունը մարկա հակաօդային պաշտպանության միջոցներով, տարբեր միջոցներով, սկսած զենիթային հրետանու միջոցներից, վերջացրած ժամանակակից հակաօդային պաշտպանության միջոցներով, կախված այն հանգամանքից, թե հակառակորդի սարքը ինչ խորությամբ և ինչ միջոցի հասանելիության տիրույթում է գտնվել։ Լուրջ ծրագրավորված զենք է, նա ամբողջովին կարող է ուրեմն ծրագրավորած ավտոմատ ռեժիմ կատարել իր խնդիրները, իրենք խոցվել են մեր հակաօդային պաշտպանության ուրեմն զորքերի հմտության շնորհիվ։ Ամբողջովին մեկ սարք ինքը առանց վնասման հայտնվել է մեր ձեռքում, հիմա համապատասխան աշխատանքները կատարվում են այդ սարքի հետ, դա փաստ է։ Երկրորդը այստեղ ցուցադրված է, ուրեմն ես ասեցի, հետախուզական Օրբայտեր 3-ները, որոնք որ հետախուզություն են կատարում, եւ ուրեմն հարվածային հարոբները եւ Skype-երը, որոնք որ բոլորը իրենք հանդիսանում են հարվածային ինքնավոչացվող միջոցներ։ Մեկը ռազմավարական նշանակության Հերմես 900 անօթաչու թռչող սարքն է, որը նախատեսված է բոլոր բարձրություններում ռազմավարական հետախուզության վարման և իրենց կրակային միջոցների ուղղորդման համար։ Հաջորդ խումբը դա 3 միավոր հետախուզական բնույթի օրբիտեր 3, օրբիտեր 2 տեսակի անօթաչու թռչող սարքերն են, և մնացած 10 միավորը դրանք հարվածային
հանոթաչու թրջող սարքերն են, որոնց վերաբերյալ պարոն գեներալ ներկայացրեց, հիմնականում երկու տեսակի։ Կարող եք ասել, թե ընդհանուր քանի ինչքան վնաս կրել ադրբեջանական կողմը այս սարքերի վնասմամբ, հա՞։ Նու մի քիչ բարդ հարց է, եթե մոտավոր հաշվարկներով կարելի ասել, ես իմ երևի մի 150-200 միլիոն դոլար նվազագույնը չափի վնաս է կրել, հաշվի առնելով պրակտիկայում առկա կամ բաց որոնք առկա տեղեկատվությունը նշված միջոցների գների վերաբերյալ։ Ուրեմն հստակ ձեզ տեղեկացնում եմ, որ մեր կողմից ոչ մի անօթաչու սարք հակառակորդի կողմից չի խոցվել և տեխնիկական պատճառներով կորուս չենք ունեցել։ Դա 100%-անոց ինֆորմացիա եմ ասում, որտեղ անձամբ ինքս ներկայ եմ եղել այդ ամբողջ գործողություններին։ Աշխատել է մեր սարքավորումները թե ցերեկային պայմաններում, ջերային պայմաններում և իրենց առաջ դրած խնդիրը կատարել են։ Ամեն ինչից մենք համապատասխան ուրեմն հետևությունները, անալիզները անում ենք և ոչ մեկի համար թող գաղտնիք չլինի, որ Իսրայելը դա ամենաառաջադեմ տեխնոլոգիաներն է կիրառում և ինքը հանդիսանում է, կարելի ասել, համար մեկը, ուրեմն ռոբոտեխնիկայի անօթաչումների ուրեմն ստման գործում։ Սա մեզ համար բավականին լուրջ հետազոտությունների նյութ է։ Հետազոտությունները ես ձեզ ասեմ, թե ինչպես են նրանք կառավարվում, ինչ ուրեմն ծրագրերով են աշխատում, ինչ միջոցներով կարելի է ակազդել, ամեն ինչ։ Այնպես որ մեր մասնագետները նույնպես համապատասխան ուղղությունները անում են և իր արդյունքները տալիս են։ Հերմես 900-ը մեծ բարության վրա է խփնվել և նա բավականին ծվրվել է ամբողջ, որտեղ նա խփվել է մեծ ուրեմն միջոցով։ Ես ձեզ ասեմ, սա դեռ 2012 թվականին մեր կողմից համալիր միջոցառումների շնորհիվ ուրեմն Մարտակերտի շրջանում իջեցվեց, սա հեռավոր հետախուզության համար է, Հերմես 180-ը, որը որ ոչ մի ուրեմն կատալոգներում չկա, սա գաղտնի գործողությունների համար է և վերջի ուրեմն 3 տարվա մեջ նույնատիպ Իրանի Իսլամական Հանրապետությունը իր տարածքի վրա խոցել է, նույն այս տիպից։ Ինչը որ կա, ուրեմն ամսի 12-ից մինչև ամսի 16-ի 17-ի շրջաններում։ Ապրիլյան գործողությունների ժամանակ խնդիր ունեինք, որովհետև մեր պրակտիկայի, անկախ Հայաստանի պետության պրակտիկայի մեջ զինված ուժերի առաջի անգամ էին նման միջոցներ կիրառում և հաշվարկները, այսպես ասեմ, լավ պատրաստված չէին, իրանք նման կարգի փոքրաչափ նշանակետերի վրա աշխատելու արհեստավարություն չունեին, բայց դրանց հետո մենք կատարեցինք համապատասխան հետևություն, մեր զորքերի պատրաստությունը ուղղեցինք, նաև այդ տիրույթում այդ չափերի գործող ցանկացած թռչող թիրախի հայտնաբերման աշխատանքի կատարելագործմանը և իրականացրել ենք որոշակի մեր համակարգերի արդիականացում, նաև նոր միջոցների ձեռքբերում։ Կարծում եմ պետք չի դրա մասին ստեղմանրամասը ասել, ունենք։ Ձեզ բացատրեմ հետևյալը, եթե սարքը մեր միջոցի տեսանելության հայտնաբերման գոտում է, իսկ մենք հետախուզություն ուղարում ենք տարբեր եղանակներով, սկսած սովորական աչքի, էլեկտրոնային և բուն հետախուզական միջոցներով, ապա նրա խոցելը խնդիր չի այլևս։